է, ես այս հետ կապված այդ 9 միլիարդ դոլարի ներդրումը, որ 5 միլիարդը ասեցին առաջին փուլով է, 4-ը երկրորդ փուլով է լինելու, բայց հիմա ասում են թարգմանչական սխալ է եղել, Ամերիկան չի պատրաստվում այստեղ ներդրում անել, տարածում են Վենսի ուղիղ խոսքը, որտեղ Բոլոր այն դեպքերում, երբ որ խոսքը գնում է մեր երկրի անվտանգության հետ կապված հարցերում, լինի դա մեծ ներդրում, աշխարհաքաղաքական գործընթաց, Աստված մի արասցե ինչ որ գործողություն, որը զինվորական գործողություն է, հիմնվեք պետական, մի հիմնվեք մասնավորի, այլ պետական լրատվամիջոցների եւ պետական հայտարարությունների հիման վրա։ Մնացածը հեքիաթներ են։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։